Առաջ կաղորին կաղաքացիական պայմանագիրը կքննարգի կարավարության ձևավորման հարցը, Արայի Քարությունյանի պտմամ Նիկոլ Փաշինյանի ձևավորելի կարավարության նպատակն է լինելու անցկասնել նոր խորհրդարանական ընտրություններ։ Ազգային համաձայնության կառավարություն է լինելու և իհարկե դաշտում առկա արստավարժ կադրերը տեղ կգտնեն կառավարությունում։ Արտահերթ ընտրություններից առաջ Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ փոխելու է ընտրական օրենսգիրքը։ Դրա համար Նիկոլ Փաշինյանի կառավարությանն անհրաժեշտ են խորհրդարանական մեծամասնության ձայները։ Արայիկ Հարությունյանը հայտարարեց, որ այս մասով հանրապետական խմբակցության հետ բանակցությունները դեռ չեն սկսել։ Վարչապետ ընտրվելուց հետո, երբ հանրապետականները քվեարկեն նրա թեկնածության օգտին, անմիջապես նույն երեկոյան կսկսվեն բանակցություններ բոլոր այդ խնդրահարույց հարցերի շուրջ։ Քաղաքագետ Ալեքսանդր Իսկանդարյանը կարծում է, որ Նիկոլ Փաշինյանի գլխավոր խնդիրն այս պահին հին էլիտան նորով փոխարինելն է։ Ըստ քաղաքագետի, նոր կառավարությունում միջին և ստորին օղակների ներկայացուցիչները կմնան իրենց տեղերում։ Քաղաքացիական պայմանագիրը կադրային սովի առաջ է։ Люди, которые туда будут попадать, они будут туда попадать по очень разным признакам. Այդ կառավարությունը բազմաշերտ կլինի։ Այնտեղ կհայտնվեն մարդիկ հին իշխանությունից, նրանք, որոնք ժամանակին անցել են Փաշինյանի կողմը, մարդիկ, որոնք միշտ նրա կողքին են եղել։ Այդ սպեկտրը լայն կարող է լինել։ Առաջիկա 3 շաբթի վարչապետի ընտրությանը Նիկոլ Փաշինյանը խորհրդարանում կներկայացնի ծրագիր։ Լարիսա Ալավերդյանը կարծում է, որ սա լավագույն ժամանակն է, որպեսզի հասարակությունը ներկայացնի իր պահանջները շարժման լիդերներին։ Արդեն մենք լսենք, թե ինչ խնդիրներ է դնում ապստամբած ժողովուրդը և ինչ ենք հետո պահանջել ուսերի վրա բերած իշխանության համար, շատ դյուրին է նստել ժողովրդի գլխին։ Վարչապետի ընտրությունը տեղի կունենա ազգային ժողովում առաջիկա 3 շաբթի, խորհրդարանական 3 ուժերը առաջադրել են Նիկոլ Փաշինյանի թեկնածությունը, իսկ քաղաքական մեծամասնությունը հայտարարել է, որ սատարելու է Նիկոլ Փաշինյանի թեկնածությունը։ Զորափարյան, Նելի Հարությունյան, Ալբերտ Գալստյան, ժամը լրատվական։